Գերաշնորհ սրբազան հայրեր, շնորհակալություն, որ հարմար եք գտել մասնակցելու այս քննարկմանը։ Շնորհակալություն նաև պարոն Զուրաբյանին այս կարևոր, կարծում քննարկումը կազմակերպելու համար։ Ես սկզբունքորեն համամիտ եմ, որ ինքնըստինքյան այս հարցադրումները չպետք է լինեին հրատապ, անգամ արդիական։ Բայց ցավոք պետք է արձանագրենք, որ դրանք ձեռք են բերել արդիականություն և դրանց քննարկումը ինքնըստինքյան դարձել է անխուսափելի։ Եթե ինձ հարցնեք, բայց դեպքում ինչ հարցադրումներ կան, որ դուք կհամարեիք առավել արդիական, ես կասեի եկեղեցու հետ կապված, դեռ չեմ թողնում, մի կողմ թողնենք մյուս հարցադրումները կապված մեր երկրի անվտանգության, տնտեսական, սոցիալական, քաղաքականության մյուս ոլորտների հետ։ Հրատապ խնդիրն այն է, որ այսօր եկեղեցին, ինչպես նաև հայտարարության տեքստում դուք կնկատեք, ըստ էության ճանաչում է որպես միջնաբերդ։ Այս տերմինը վերջերս է դրվել շրջանառության մեջ, կարծում եմ շատ հաջողված եզրույթ է, որտեղ բոլոր արժեքների, հոգևոր մշակութային արժեքների, ազգային ինքնության համատեքստում եկեղեցին միջնաբերդ է։ Եկեղեցուն հասնելու համար իսկապես պետք է մի քանի ազգային ինքնության արժեքներ ոտնահարել։ Եվ այս տեսանկյունից, եթե մենք եկեղեցին իսկապես, ինչը սահմանադրությամբ է ամրագրված, այդպիսին է, ապա խելամիտ քաղաքականության դեպքում, եկեղեցի պետություն խելամիտ փոխհարաբերության դեպքում մենք ունենենք հսկայական հաջողություններ։ Մենք որևէ կառույց չունենք համահայկական, որը ունենար ցանցային համակարգ ամբողջ աշխարհում, որտեղ դուք գիտեք, որ հայ եկեղեցին ունի իր բոլոր թեմերը, կառույցները աշխարհի բոլոր ծայրերում և կարող է հսկայական աշխատանք կատարել ի նպաստ հայ ազգային շահերի պաշտպանության։ Եվ անգամ դրանք ամրագրված են սահմանադրության մեջ։ Երբ որ մենք խոսում ենք սփյուռքահայության վերադարձի մասին, հայրենադարձության մասին, մենք հաճախ լսում ենք, որ հայրենադարձությունը մեզ համար առաջնահերթ չէ, բայց ամբողջ խնդիրն այն է, որ սահմանադրության 19-րդ հոդվածը չի թողնում այս խնդրի լուծումը որևէ մեկի հայեցողությանը, սա համարում է սահմանադրական արժեք։ Հայրենադարձությանը պետք է նպաստել։ Եթե հարմար չեք գտնում, ուրեմն պետք է մտածեք սահմանադրական դրույթը փոխելու, բայց ոչ թե սահմանադրության դրույթի առկայության դեպքում մտածել, թե մենք որն ենք համարում առաջնահերթ, որը ոչ։ Եվ այս տեսանկյունից, եթե մենք իսկապես եկեղեցականի քաղաքականությամբ զբաղվելը խնդիր ենք համարում, այս տեսանկյունից մենք պետք է ողջունենք եկեղեցու քաղաքականությամբ զբաղվելը, որտեղ դա միայն նպաստ կլիներ ամբողջ աշխարհին, ամբողջ աշխարհում մեր շահերը հնարավորինս արդյունավետ պաշտպանելու։ Երկու թեզեր այնուամենայնիվ ես կուզենայի այստեղ հնչեր, դրանք դատողություններ, ասեմ մեղադրանք, այդքան էական չի։ Հաճախ հնչում է, որ իսկապես եկեղեցականները զբաղվում են քաղաքական գործունեությամբ, ինչը արգելված է իբրև թե օրենքով, և ըստ այդմ էլ նաև առաջ են քաշում այն, որ դե եթե օրենքով արգելված գործունեությամբ են զբաղվում, պետք է դրան լինի որևէ հակադարձում։ Սա մի խնդիր։ Եվ երկրորդ խնդիրը անձերի դեմ է ուղղված, սա կոնկրետ անձի խնդիր է, եկեղեցու դեմ չէ։ Իմ տպավորությունն այն է, որ սա ոչ անձի դեմ, ոչ էլ եկեղեցու դեմ է։ Սա ցավոք պետականության դեմ է վերջին հաշվով։ Բայց անդրադառնանք այս հարցադրումներից յուրաքանչյուրին։ Ովքեր որ դատողություններ են անում, թե եկեղեցականը չպետք է զբաղվի քաղաքական գործունեությամբ, ես կուզենայի մի հարցի պատասխանել, իսկ ինչ եք հասկանում քաղաքական գործունեություն ասելով։ Այստեղ նստած յուրաքանչյուրը համոզված եմ դրան կտա իր յուրովի բնորոշումը։ Ինչի, որովհետև օրենսդրությամբ այդ բնորոշումը չկա։ Իսկ դա նշանակում է, որ մենք ամեն դեպքում կարող ենք ազատ դրան բնորոշումներ տալ, բովանդակություն հաղորդել և մեղադրանքներ առաջադրել։ Այս խնդիրը ինձ համար արդիական էր համարվել դեռ 22 թվականին, երբ մի հոդված պատրաստեցի, բայց դատավորների հետ կապված, որտեղ նույն իրենց մոտ է, այս տեսանկյունից, որտեղ դատական օրենսգրքով իրենք 5-րդ հոդվածի համաձայն պետք է դրսևորեն քաղաքական զսպվածություն, չեզոքություն, բայց ինչ բան է քաղաքական զսպվածությունը, չեզոքությունը, կոնկրետ իրավական կտրվածքով ինչ բովանդակություն ունի, որևէ տեղ դա բացված չի։ Եվ արդյունքում էլ մենք բնականաբար ցանկացած պահի դատավորի որևէ հայտարարություն կարող ենք և անում ենք, գնահատում ենք որպես իբրև թե սկզբունքի խախտում, դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Ուրեմն առաջին հերթին ուզում եմ ասել, որ չկա նման բնորոշում։ Հետևաբար, եթե մեղադրանք ենք առաջադրում, պետք է հոգայինք, դա պետք է անեինք օրենսդրության դրա շրջանակները հստակեցնելու։ Չափազանց բարդ խնդիր է, որտեղ քաղաքականությունը օգտագործվում է տարբեր բովանդակությամբ, տարբեր իմաստներով, և կոնկրետ այս իմաստով պետք է փորձենք հստակեցնել։ Եւ ամենակարեւորը, լավ ընդունենք մի պահ, որ եկեղեցին հենց դասական իրենց պատկերացրած իմաստով իրականացնում է քաղաքական գործունեություն։ Իսկ ինչ է դա արգելված է օրենքով։ Ախր երբ որ մի բան ենք ասում, պետք է նաեւ երկրորդ հարցի պատասխանը տանք, արգելված գործունեությունը, թե ոչ խրախուսելի գործունեությունը։ Քիչ առաջ ես նաեւ ներկայացրեցի, որ եթե եկեղեցին զբաղվեր քաղաքականությամբ կոնկրետ սահմանադրությամբ նախատեսված մի քանի ոլորտներում, ինչ մենք մեծ արդյունքներ կունենայինք։ Արգելք չկա, բացառ եւ չէր էլ կարող լինել, ամբողջ խնդիրն այն է, որ միջազգային իրավունքի չափանիշներով եւս եկեղեցականը չի կարող ունենալ քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն։ Իմիջիայլոց այս տերմիններն էլ օրենսդրական համարվում են խիստ վիճահարույց, որտեղ միջազգային փորձում այս երկու տերմինները զուգահեռ չեն օգտագործվում։ Սա էլ խոսում է օրենսդրության անկատարության պայմաններում ինչ-որ մեղադրանքներ հնչեցնելու մասին։ Կա զսպվածություն կամ չեզոքություն հազվադեպ կիրառվող, որտեղ սրանք հովանիշներին, իսկ եթե մենք միաժամանակ ենք օգտագործում, անհարկի շփոթ է առաջացնում։ Մի կարևոր խնդրի հետ կապված, տեսեք, երբ որ օրերս ես նաև լսեցի Պոլսի պատրիարքի նաև հայտարարությունը, որտեղ ինքը մտահոգություն էր հայտնում, որ նաև իր անունն է շոշափվում, եւ ասաց, որ իր դիտարկմամբ այս ամենը նախընտրական քարոզչության հետ է կապված եւ շատ, այսպես, կոռեկտ ոճաբանությամբ դիմելով իշխանություններին ասաց, որ խնդրում եմ այս հարցը թողեք, դա ձեր լիազորություններից դուրս է եւ զբաղվեք ուղղակի ընտրություններին պատրաստվելով։ Սա պատկերացրեք, մեկ այլ միջավայրում, մեկ այլ մթնոլորտում ձևավորված տեսակետ է եկեղեցականի, որ այս ամենը ընկալում է որպես նախընտրական քարոզչության բաղադրիչ։ Մենք շատ հաճախ ենք, չէ՞, քննարկում, թե ինչի համար է սա ծագել այս պահին եւ ինչի դեմ է ուղղված։ Հիմա դրա մասին չխոսենք, դրա դեռ ելույթ ունեցողները կանդրադառնան դրան, բայց բոլոր դեպքերում տեսեք, երբ ասում ենք անձի եկեղեցու դեմ, մի պահ չընդհանրացնենք եւ փորձենք հասկանալ։ Եթե մենք ասում ենք, որ անձի դեմ է ուղղված, բայց եկեղեցական մարմինների, համաեկեղեցական մարմինների գործունեությանը վերաբերող հարցերը փոխում ենք իշխանական հարթությամբ լուծել, մենք նշանակում ենք եկեղեցին թիրախավորում ենք։ Եկեղեցին ունի իր կառույցները, կառավարման մարմինները, որոնք իրավասու են լուծելու ցանկացած մեր եկեղեցական խնդիր։ Որևէ մեկի միջամտությունն այստեղ ուղղակի չի թույլատրվում։ Ես չէի ուզենա անդրադառնալ պետություն եկեղեցի հարաբերություններին, պարոն Պողոսյանը հենց իր հարցադրումների շրջանակներում դրանց կանդրադառնա։ Ուղղակի մի օրինակի վրա եմ ուզում բերել այդ քաղաքականության հետ կապված, որ պարզ դառնա, թե մենք երբեմն ինչքան սահմանափակ ենք ընկալում ու երբեմն ցավոք հրամցնում այս ամենը։ Կամ ընդունենք, շատ հաճախ են, չէ, ասում, որ դե եթե իսկապես եկեղեցին ուզում է զբաղվել քաղաքականությամբ, թող ստեղծի կուսակցություն եւ զբաղվի։ Ինչ իմաստով է դա ասվել, դա էական չի, բայց բոլոր դեպքերում փորձենք վերլուծել այս արտահայտությունը։ Սահմանադրության 94-րդ հոդվածի համաձայն հանրապետության նախագահը չպետք է լինի որևէ կուսակցության անդամ իր պաշտոնավարման ընթացքում, չպետք է ուղղակի մասնակցի կուսակցական գործունեությանը։ Բայց 93-րդ հոդվածում ամրագրված է, որ նախագահը պետք է ղեկավարվի համապետական համազգային շահերով։ 98-րդ հոդվածում էլ ամրագրված է, որ նախագահը պետք է իր իրավասություններին առնչվող հարցերով դիմի ազգային ժողովին ուղերձներով, նո, որևէ դեպքում երևի տեղյակ եք, որևէ ուղերձ չի էլ եղել, բայց բոլոր դեպքերում սահմանադրությունը ամրագրում է։ Եվ եթե սրան հավելում ենք նաև հանրային ծառայության մասին օրենքի 5-րդ հոդվածը, որտեղ որ ամրագրված է քաղաքական պաշտոնյա է համարվում հանրապետության նախագահը, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Այսինքն մենք ունենք մի պաշտոնյա, ընդ որում պետության գլուխը, որը համարվում է քաղաքական պաշտոնյա եւ այլ կերպ չէր էլ կարող համարվել, բայց ինքը, եթե մենք հետև ասկես տրամաբանությանը շարունակում ենք, քանի որ կուսակցության անդամ չի, չպետք է իրականացնի քաղաքական գործունեություն, չպետք է անի քաղաքական հայտարարություններ եւ այլ եւ այլն։ Տեսնում եք, երբեմն ինչ աբսուրդ իրավիճակ ենք հասնում, երբ որ քաղաքական գործունեության բնորոշումը շատ սահմանափակ ենք ընկալում։ Այսինքն զուտ շահերի տեսանկյունից։ Ես երկար տարիներ մասնակցել եմ անմիջականորեն եկեղեցական մարմինների գործունեությանը, եղել են բազում հայտարարություններ, եւ այդ հայտարարություններն երբեմն ցավոք ընկալվել իբրև թե նեղ քաղաքական, բայց բոլորդ էլ շատ լավ գիտեք, որ այդ հայտարարությունները բացարձակապես կուսակցական, քաղաքական ասպեկտով նմանաբնույթ բովանդակություն չունեն, դրանք համազգային շահերով թելադրված հայտարարություններ են։ Եվ որևէ այստեղ հակաօրինական ոչինչ չկա։ Ավարտելով միտքս ուղղակի ես ուզում եմ բոլորդ մեկ անգամ ևս ուշադիր նայեք հայտարարության տեքստին, կարծում եմ, որ այս հայտարարության տեքստը կամփոփի մեր բոլորի մտահոգությունները եւ հուսամ, որ մենք կվերադառնանք մի այնպիսի մեկնակետի, որտեղ պետություն եկեղեցի հարաբերությունները կլինեն ոչ թե միջանձնավորված, ոչ թե կլինեն ոչ թե կոռեկտության սահմաններից դուրս, այլ կլինեն կառուցված, ինչ-որ միտեղ արդյունավետ։ Այսքանը, շնորհակալություն։